Հարցս ուղղում եմ վարչապետին։ Այսօր հարց պատասխանի արդեն իրականացված ողջ տևողությունը տպավորություն է ստեղծում, որ վարչապետի և կառավարության հրաժարականի հարցը քաղաքական օրակարգից դուրս է եկել։ Եվ դրա համար ուզում եմ թարմացնել այն, առանց նախաբանների երկրում ստեղծված վիճակ, պարտություն, պատասխանատու, մեղավոր եւ այլն, շարունակել ուղարկի ցանկանում եմ շարունակել նախկին նախորդ հարց պատասխանի ժամանակ մեր երկխոսությունը եւ հստակեցումներով։ Ամբողջ երկրի քաղաքական դաշտը, համակարգը, ժողովուրդը իր քննարկումներում նաեւ այսպես սառեցրել են, ինչ են կանում հաջորդիվ, ինչ է լինելու հաջորդիվ հարցը։ Ընդդիմադիր դաշտի մի հատվածը համարում է եւ հայտարարում է, որ վարչապետը պիտի հեռանա, նոր վարչապետ պիտի ընտրվի։ Վարչապետն ասում է, որ մեղավոր եմ, պատրաստ եմ ուրեմն չափորոշել մեղքս եւ պատասխանատվությունս ժողովրդի որոշմամբ։ Հիմա ժողովրդի որոշելու ձևը տարբերակ է, հաջորդիվ ինչ ենք անում։ Կամ ժողովուրդը 18 թվի պես հավաքվում է եւ ասում է, իշխանություն հեռացի, իշխանությունն է լանի երկբա, ենթարկվում է ու հեռանում է, կամ նշանակում է ընտրություններ։ Ընտրություններ նշանակելու ձևն էլ, ինչպես հայտնի է, մեկն է՝ վարչապետի հրաժարական, կառավարության հրաժարական ընդ որում երկու անգամ չընտրվելով։ Հիմա անցած մեր հարց պատասխանը, երբ որ ես որպես ևս ընդդիմադիր ուժի ներկայացուցիչ, որը համարում է, որ վարչապետը պիտի հրաժարական տա եւ կրի դրանով նախ եւ առաջ սկսի կրել պատասխանատվություն, հարցրեցի, երբ է դա տեղի ունենալու։ Այս հարցը օրակարգում է, գտնում եմ, օդում կախված է։ Եթե տեղի են ունենալու դրա արդյունքում ընտրություններ, ապա ալիանս կուսակցությունը այդ ընտրություններին մասնակցելու է, հենց սեփական ցուցակով եւ ոչ որևէ այլ դաշինքով կամ այլ ձևաչափով, սա հատուկ եմ նշում։ Եթե դա տեղի չի ունենալու, ապա մենք եւս պիտի ունենանք մեր ռազմավարությունը եւ օրինակ այս ամսվա 30-ին ընդլայնված համաժողովի ընթացքում պիտի կայացնենք որոշում։ Այնուհետեւ պիտի դուրս գանք հրապարակ եւ ժողովրդին կոչ անենք, նախապատրաստում ենք հանրավակներ, ժողովրդին կոչ անենք նաեւ մեր տեսակետով դիրքորոշում հայտնել։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ես նախորդ տարեվերջին հանդես եմ եկել կոնկրետ առաջարկով, ընդ որում հանդես եմ եկել այդ առաջարկով մի պայմաններում, երբ ակնհայտ դարձավ բոլորի համար, որ կառավարության և վարչապետի հրաժարականի շուրջ ժողովրդական կամ ավելի ճիշտ հրապարակային պահանջ գեներացնելու փորձը ըստ էության չի ստացվել և առաջարկը եղել է հետևյալը. Համաձայնությամբ իրականացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ 2020 թվականի ընթացքում։ Ինձ համար զարմանալի կերպով առնվազն խորհրդարանական 21 թվականի ընթացքում, կներեք, ինձ համար զարմանալի կերպով խորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչները ըստ էության մերժում են այդ առաջարկը և հետևաբար իշխող ուժի համար այդքան էլ տրամաբանական չի, որ իշխող ուժը ինքը իր համար անի արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Եվ ես ավելին ասեմ, եթե քաղաքական ուժը, որը ընդ որում միևնույն ժամանակ հայտարարում է, կամ քաղաքական ուժերը, որոնք միևնույն ժամանակ հայտարարում են, թե իրենք այդպիսի կարծիք չունեն, թե իշխանությունը կկեղծի ընտրությունները կամ կեղծիքներ անելու քայլին կդիմի, եւ այդ պայմաններում իրենք ասում են, որ ոչ, մենք չենք ուզում արտահերթ խորհրդարանական ընտրություններ, նշանակում է իրենք այս գլխից արձանագրում են իրենց պարտությունը արտահերթ խորհրդարանական ընտրություններում։ Եվ ելի եմ ասում, այդ առաջարկը կա, իմիջիայլոց քննարկումները շարունակվում են, դա չի նշանակում, որ մենք ստեղծել ենք իրավիճակ, որ գան ասեն, ոչ, մենք դեմ ենք եւ մենք ասենք, վերջ, փակում ենք այդ թեմա, այդ քննարկումները շարունակվում են եւ մենք պատրաստ ենք քննարկել բոլոր ուժերի հետ այդ օրակարգը եւ դա շարունակում է ուժի մեջ մնալ, բայց այն պայմաններում, երբ այդ թվում ընդդիմությունը ասում է, ոչ մի կերպ, ոչ մի արտահերթ խորհրդարանական ընտրություն,
Անտրամաբանական է, որ քաղաքական իշխող մեծամասնությունը ինքը ասի, չէ, որ չէ, պետք է լինեն արտահայտ խորհրդարանական ընտրություններ։ Եվ ես ողջունում եմ ձեր մոտեցումը, երբ որ դուք ասում եք, որ եթե լինեն արտահայտ խորհրդարանական ընտրություններ, ձեր քաղաքական ուժը մասնակցություն է ունենալու այդ ընտրություններին։ Եվ հետևաբար մեր սկզբունքը նույնն է։ Իշխանության ճակատագիրը պետք է որոշի ժողովուրդը։ Եվ նրանք, ովքեր ասում են, որ ոչ, մեզ համար հասկանալի չէ, թե ինչու և ինչպես են նրանք ասում ոչ։ Արձագանք, պարոն Ուլթունյան։ Ամենը հասկանալի է, հիմա անցած հարցպատասխանն էլ մնաց, ես արձագանքեցի մեկ բառով, երբ, եթե խորհրդարանական ընդդիմությունը չի նստում երկխոսության, կամ ասում է համաձայն չեմ, իշխանությունը չի պատրաստվում պատասխանատվություն կրելու դրսևորումը սկսել, ներկայացնել ժողովրդին, ներկայացնել հանրությանը և առաջին դրսևորումը իրականացնել հենց հրաժարականով, այն ու հետև, եթե երկու անգամ վարչապետ չի ընտրվում, համապատասխանաբար ընտրություններ և այլն։ Այսինքն, հիմա, եթե ոչ ոք ձեզ չի ասում, որ դուք պարտվել եք, երկիրը մի վիճակում չէ, որպեսզի քաղաքական իրավիճակը կայուն լինի, չեմ ուզում բարդացնել, արդեն հազար անգամ ասել ենք ինչ պատճառներով, հրաժարական տալու եք, թե չէ։ Այսինքն, դուք չեք գտնում, որ պետք է անել դա, որովհետև տեղի ունեցել մի ահռելի ազգային և պետական ողբերգություն։ Հետևաբար, եթե ընդդիմությունը չի պնդում, չի մասնակցում, չի առաջարկում, չի ցանկանում կամ հրաժարվում է, դուք դա անելու եք, թե չէ, հրաժարական տալու եք, թե չէ։ Եվ եթե ընտրություններ, ապա դրանք տեղի ունենալու են, թե չէ։ Եվ եթե այո, ապա երբ։ Գիտեք, ես այդ հարցին ձեր շատ նախորդ հարցու պատասխանի ժամանակ էլ անդրադարձել եմ, կա շատ հստակ մի բանաձև, իշխանությունը պատկանում է ժողովրդին և իշխանության վերաբերյալ որոշումներ պետք է կայացնի ժողովուրդը, մենք չենք անի այնպիսի քայլ, որը ժողովրդին կզրկի իշխանության վերաբերյալ որոշումներ կայացնելու հնարավորությունի ձև լծակներից և հետևաբար և իշխանության հարցը կտեղափոխի փակ սենյակներում քննարկումների տրամաբանություն։ Մեր առաջարկը շարունակում է մնալ և այդ առաջարկը գոյություն ունի, եթե խորհրդարանական ուժերը շարունակեն մերժել ընդդիմադիր ուժերը այդ տրամաբանությունը, մենք համապատասխան դիրքորոշում կձևավորենք արդեն այդ իրողության նկատմամբ։ Բայց հարցը այն է, որ ձեր ասած բոլոր հարցերի լուծման համատեքստում վճռորոշ խոսքը պատկանում է ժողովրդին, և մենք չենք թույլ տա այնպիսի զարգացում, որ այս բանաձևը խախտվի։ Շնորհակալություն։